Ինչու եք այդպես բարկացած, ով գալեգին նշտե։ Բա ես ինչ անեմ, երբ որ դուք, տասնամյակներով ձեր այդ Facebook-ների պատերին իմ ասացներն եք գրում հայրենիքի մասին, հետո հայրենիքը հանձնում եք թշնամուն, ու հետո էլի նույն բաներն եք գրում եք իմ ասաց ու մանավանդ չասած բաները։ Այսինքն բաներ կան, որ դուք չեք ասել, բայց մենք գործածում ենք։ Այո, կան կոնկրետ արտահայտություններ կան։ Օրինակ որը։ Օրինակ՝ «Յա Գարեգին նժդե»։ Ես նման բան չեմ ասել, չկա իմ կյանքում որևէ դրվակ, որ ես նման բան ասած լինեմ, այլ ՆԿՎԴ-ի հարցաքննության ժամանակ։ Նա ոչինչ։ Ինչ ոչինչ։ Ինչի եք դուք իմ անունը անդադ տալիս։ Դե հարգում ենք։ Հիմա եթե ես ասեմ, թե դուք ո՞նց եք հարգում, կգնաս այն ծառից կկախվես տղա ջանը 5 անգամ, հերթով այս բոլոր ծառերից կկախվես։ Ուրեմն տես, հաշվել մլ մի րոպե։ Հետևել ու հաշվել եմ։ 2012 թվականից սկսած մինչև 2020 թվականը այդ Facebook-ում կար ուղիղ 22562 նժդեհի նկարներ եւ ցիտատներ դնող մարդ։ Բայց երբ 2020-ի նոեմբերին մենք տվեցինք հազարավոր զոհեր, ստորագրվեց կապիտուլացիան ու մեր տարածքները անցան դժնամուն, այդ 2262 մարտուց բողոքի ցույցի դուրս եկավ 8 հոգի, որից 4-ը 20 րոպե հետո գնացին տուն, որովհետև եղանակը ցրտոտ էր։ Կախվես մի հատ։ Ես երևի վերջում կախվեմ։ Տես, հա չմոռանաս, դու հասկանում ես, որ եթե այդ 22562-ի կեսը դուրս գար բողոքի, ասենք 11000 մարդ կամ 8000 մարդ, հենց սկզբից կարելի էր հասնել արդարության։ Բայց չէ, իրենք բոլորը գրում են ձևի համար, խոսում են ձևի համար, շնչում են ձևի համար, բայց քեզ ո՞րն է հայտականքը։ Հայտականքը հենց այս աղմկարար, ձևապաշտ, դատարկ, հարմարվող անասուններն են, կամուֆլաժներով ու խաղալիք զենքերով նկարողները, պատերազմից հետո ռազմաճակատ գնացողները, Դու հասկանում ես, որ աշխարի ուրիշ ոչ մի ազգի մեջ նման մարդիկ չկան, վախկոտ, ցածր, կստմնելի, բայց աղմկարար, 10 հայից 8-ը հետ են, վախկոտ, ղզիկ, հողատու։ Ես կարծում էի գոնե 10-ից 6-ը։ 10-ից 6-ը ուղակի անխելք համբալներ են։ Բա ասում եք, ինչու են բարկացած։ Բա դուք ինչու եք իմ անունով ինքնահաստատվում։ Սկզբում սովետի ժամանակ ով իմ անունը տար բռնում էին։ Սովետի փլվելուց հետո այնքան սկսեցին իմ անունը տալ, որ մտածեցի, որ հեսա բռնելու են այն մարդկանց, ովքեր իմ անունը չեն տալիս։ Հա դուք չափից գացում չունեք։ Հենց ձեր մասին այնքան բաներ են ասում, անգամ ասում են, որ դուք համագործակցել եք գերմանացիների հետ։ Այ քեզ բան, ուրեմն իրենք հենց հիմա այս րոպեին շատ սերտ համագործակցում են ադրբեջանցիների ու թուրքերի հետ, ինձ ասում են, դու համագործակցել ես գերմանացիների հետ։ Դե էմե չկա, է հիմա ո՞րն է լավ, գերմանացու հետ համագործակցես թե թուրքի։ Դե խոսքը վերաբերում է ֆաշիստական Գերմանիային։ Հա, բա թուրքերին ի՞նչ է, ժողովրդավարական, ազատական, դեմոկրատական։ Կարո՞ղ է Ալիևը լիբերալ քրիստոնեական ուսարտության առաջնորդ է։ Ու ասեմ, ես ֆաշիստների հետ չեմ համագործակցել, ես Հայաստանը փրկելու առաջարկ եմ արել, ու դրա համար ինձ մեղադրում են մարդիկ, որոնց պապերը եւ իրենք հլու հնազանդ ծառայել են բոլշևիկ կոմունիստերին, որոնք ի տարբերություն ֆաշիստների իրենց ժողովրդին են կոտորել ու շատ են կոտորել, մեր ազգի սերուցքին են կոտորել, ինձ են քշել տարել Սիբիրներն ու սպանել, ու ասեմ, որ այն ժամանակվա հայտականքն էլ ակտիվ մասնակցում էր դրան, իսկ գերմանացիների հետ չփորձեք համեմատվել, հայն ուրիշ է։ Գերմանացին երբեք չի կարողան անել այնպիսի բաներ, ինչ կանի հայը։ Իսկ ինչպիսի բաներ։ Դե օրինակ գերմանացին չի կարողան այնպիսի ասֆալտ գցել, ոնց որ հայը։ Դա բարդ է, այդ խորթուբորդները, ծակերը, ճողվածքները գերմանացին չի կարողանա արանել ասֆալտի վրա։ Երկրորդ, գերմանացին իր քաղաքների մասին չի ասի դժգույն, դժբախտ, նա իր հողերը չի տա ուրիշին, գերմանացին հողատու չի, գերմանացին չի կարողանա ամբողջ կյանքի ընթացքում այնքան կրուտիտ անելու սուտ խոսել, ինչքան հայը աժմինիստի ընթացքում։
Դե դա ձեր ասած հայի տականքն է էլի։ Բայց տականքի տականքությունը այն չի, որ ինքը խափի բացախ ու կերտոտան ասում է, չէ։ Հիմա լրիվ նոր տականքներ են հայտ եկել։ Դրան կոչվում են ինդուկցված զառանցանքային տականքներ։ Այդ որոնք են։ Դե այդ են հիվանդոտ տականքներն են, որոնք ազդվում են որևէ համբալի տարածած մտքերից ու սկսում են ինդուկցված կերպով զառանցել։ Այդ որ ասում են նախկիններն են արել, նախկիններն են մեղավոր, դրանք կոչվում են ՀՀՏ, հիվանդ համբալ տականք։ Առողջ մարդու գլուխը չես կարող մտցնել, որ այն ինչ կատարվել է այսօր, դա կատարվել է երեկ։ Այսինքն եթե հիմա այսօր քո երկիրը պատերազմ բերեն, հայրենակիցներից զոհեն, տարածքները հանձնեն թշնամուն, եթե հիվանդ համբալ տականք չլինես, չես ասի, որ դա նախկիններն են արել, դա երեկ է եղել։ Սենց բաներ չես ասի։ Խիետով չգիտի արա, այդ նախկինները մեր սիրած քրճապետին բռնել են, կոխել են պադվալը, պիստոլետը պահել են ճակատին ու ասել են ստորագրի։ Ո՞նց։ Ատենց։ Այսինքն բաներ ասելու համար դու պիտի լինես սրան նման հիվանդոտ, կիսախելագար, պոռնկացին վիշվածք։ Ու սրա միակ տեղը գժանոցն է, ոչ մի երկրում սա ուրիշ տեղ չի կարող լինել։ Բայց սրանք հանգիստ ֆրֆռում են փողոցներում, YouTube-ներում։ Դե ի՞նչ արած, մարդիկ են թող խոսեն, մեղք են, իրենք փող չունեն, խելք չունեն, ուժ չունեն, կարողություն չունեն, իրենք ոչ մի բան չունեն, բայց իրենք մի բան ունեն, որ իրենց այդ բոլոր չունեցածների տեղը անում է ձայնի իրավունք, բա գժերով գնում ընտրում են։ Հիմա սրա առաջ կանգնեցրում են առողջ, սափրված, կոկիկ հագնված, խելոք բանիմաց մարդ, հաղթանակած մարդ, իսկ հաղթանակած մարդու կողքին կանգնեցրում են ատամները թափած կեղտոտ շորերով չմո անտերի։ Սա ո՞ն ձայն է կտա։ Ես երկու մարդկանցից ում կընտրես դու այ ընդրող։ Ի պարս չի որ իրան, ինքը ազնիվ է, ինքը իմ փողերը չի թալանի, ինքը խեղճ է։ Իսկ ինչ գիտես, ինչի՞ց ես զգում, որ չի թալանի, աչքերից։ Չէ, ատամներից, ատամներից ու այն շորերի տակից դուրս եկած պտուկներից։ Այդ պտուկները կյանքում մարդու չեն խափի, դրանք հավատարի մարդու պտուկներ են։ Հա դու ինչ գիտես, որ ինքը փողեր չի ուտում, որ կաշառակեր չի, որ խապե բաջի, որ դավաճան չի, ինչ գիտես։ Հե, նա խեղճ է ու իրան խափել են, եթե նա խեղճ չլներ ու փողեր ուտեր, հենա կեթար իր ատամները կսարքեր, բայց չի սարքում, որովհետև նա ժողովրդի հետ է, նա մեզնից է։ Ես քեզ մի գաղտնիք բացեմ, սրանք ուրիշ ձևի բաներ են, ինչ-որ բաներ են, սրանք ուրիշ արյուն ունեն, ու այդ արյունը կանչում է իր նմանին, սրանք սովից էլ սատկեն, կոտորվեն էլ, գնալու են ընտրեն իրենց նմանին։ Օրինակներով կբացատրեք, թե ինչ ասեմ, ասենք վերցնենք մի կենթանի, որի աչքի առաջ թշնամին ներխուժել է իր երկիրը, գերիները վերցնում, մեր զինվորներին է սպանում, գյուղացիներին է հալածում, իսկ նա ասում է. Հա մտել է, թշնամին մտել է, բայց ո՞ն պատճառով է մտել, ո՞ն պայմանավորվածությամբ է մտել, այդ Քոչարյանն ու Սերժն են պայմանավորվել, որ թուրքը մտել է, 100%։ Սա գիտես ով է, սա կեղտոտ մանկություն ունեցած, մայրապիրց, հիվանդ, պղծարյուն սողուն է, և սրանցից կա նվազագույնը 500,000 գլուխ, մեղքն ուրիշի վրա գցող, նախկիններին մեղավոր ասող մարդը ծնվել է շան արգանդից։ Բայց ձեզ ասեմ, որ այդ համբալներից բացի ազգի սերուցքները, այսինքն արվեստագետները, մտավորականները, գիտնականները, դրանք էլ չեն փայլում տենց ազնվությամբ և հայրենասիրությամբ։ Աչքի չեն ընկնում, որն է, դրանք լրիվ նողկանք են, 95%-ը։ Այսօրվա արվեստագետներին հարցնում են, ասում են, ինչ կասես մեր այս հայրենիքի այս խայտառակ վիճակի համար, մեր հայրենիքը կործանվում է, ինչ կասես, ինչ կանես, ասում են, դե դա քաղաքականություն է, էլի ես տենց առանձնապես չեմ խառնում, դա քաղաքականություն։ Նշդեհը չլինեի, քֆուր կտայի, բայց չեմ կարող։ Իսկ օրինակ այդ քաղաքականությունը ասողները գիտեն, որ շուտով, շատ շուտով, երբ որ թուրքը կգա ու կմտնի իրենց ննջասենյակը, մորը, կնոջը և քրոջը կբռնա բարի, հետո կմոտենա մանկահասակ երեխայի օրորոցին, դանակը կվերցնի, գլուխը սենց կբարձրացնի ու կցանկանա վիզբրթել, ես չեմ ցանկանա, որ հայ զինվորը միջամտի դրան,
Ես անձամբ զինվորին հրաման կտամ չպաշտպանել։ Իսկ գիտես ինչի, որովհետև զինվորը եւ զինված ուժերը քաղաքականությամբ զբաղվելու իրավունք չունեն։ Քաղաքականությունը, հայրենիքի մասին մտածելը, անհանգստանալը, խորհելը, արտահայտվելը, քաղաքականությունը։ Անցած տարվա նոյեմբերի կեսերից սկսած իրենց հայրենիքի փրկության համար մարդիկ դուրս էին գալիս բողոքի, սրանք ասում էին, չէ, դա քաղաքականություն է, ես դրանց հետ չեմ խաղում։ Բա իսկ վաղը կամ արդեն այսօր այդ քաղաքականությունը եկել ու թակում է քո տան դուռը, բաց դուռը, դիմավորիր եւ վայելիր, կրկնում եմ, զինվորը քեզ չի պաշտպանելու պորնիկի վաստակ, որովհետեւ դա քաղաքականություն է, իսկ զինվորը ասել եմ քաղաքականությամբ չի զբաղվում, այսինքն զինվորին չեն էլ թողնում որ պաշտպանի, զինվորի զենքը ձեռքից խլում են ու թշնամի հանգիստ պատտվում է մեր երկրում, պատտվում է Սյունիքում, այն Սյունիքում, որ ես պահել եմ հազարավոր կամահորների ու զինվորների արյունով։ Ու դու ասում ես, ես ինչու եմ բարկացած, իսկ քեզ ինչ էր թվում, թվում էր, որ ես ՆԺԴՀ-ը կգա ու այսպիսի բաներ կասի, մեր հայրենիքը, ժողովուրդը, մեր հրամանատարները, զինվորը, ցեղակրոնությունը, հայեր միացեք, մի մարդու պես հավաք, ես էլ այդպես բաներ չեմ ասելու, ինչի միանա, ով միանա, ինչ ուժ ցույց տա, ինչի համար, այս մարդիկ խեղված են, այս մարդիկ փշրված են, այս մարդիկ փչացած են։ Մի հատ այսօրվա ռազմական գործիչներին տես, վախկոտ են այդ մարդիկ, վախկոտ են, կռացած են, հարմարվող են ու ծախու են։ Բասա, հայը այսօր կարող է Աուգուստո Պինոչետ կամ գեներալիսիմուս Ֆրանցիսկո Ֆրանկո ունենալ։ Հնարավոր չի, կամ ասենք Պինոչետը լիներ հայ։ Ասենք ինչ կաներ։ Դավաճաններին պատժելու պրեզիդենտական պալատի վրա հարցակվելու փոխարեն նա կոչ կաներ, կոչ, հրաժարական կպահանջեր, անհամաձայնություն կհայտներ ու վերջում էլ, երբ որ իր մարդկանց կծեցեին ու կոխեին բերդ, մի հատ կդատապարտեր դա, ձեռի հետ, կասեր, մենք խստագույնս դատապարտում ենք։ Ընդ որում հիմա բոլորն են դարձել պայքարող, պայքարող տեսակ ենք մենք, այդպես են իրենք իրենց մասին ասում, ասենք այդ կողմերից մեկին նվաստացնում են պայքարողներից, մատնում են պարտության, չոքացնում են, սրանք հայտարարում են, որ մեկ է իրենք չեն կոտրվելու, ինչ են շնակում չեն կոտրվելու, որ ինչ, ում եք սփոփում դրանով, մեզ թե ձեզ, ումը պետք քո չկոտրվելը, ինչ տարբերություն կա քո կոտրված եւ չկոտրված լինելու միջեւ, այսինքն դու չկոտրված վիճակում ինչ ես անում, որ կոտրված վիճակում չէի կարողանա անել։ Քո չկոտրված լինելու կայֆը ո՞րն է, արա, բացատրեք, հասկանա, ասեք իմանա, որ դու չկոտրված վիճակում ձեզից ինչ որ բան եք ներկայացնում, որ կոտրված վիճակում չէիք ներկայացնի, օգնել եմ ես սրանցին, սրանց խեղճությունից, սրանց հիմարությունից, ապուրժությունից օգնել եմ։ Լավ, բայց ի՞նչ է լինելու։ Ոչ թե լինելու է, այլ լինում է, ավելին ասեմ, ես կխոսեմ, կգնամ, արդեն գուցե եղած լինի, հիշիր, Զանգեզուրը կտան, Սյունիքը կտան ու դրան դեմ դուրս կգա առավելագույնը 8-ից 10,000 մարդ, մնացածը դա կընդունեն ուրախությամբ և խանդավառությամբ։ Լավ, գոնե ասեիք անտարբերությամբ, ինչու եք ասում խանդավառությամբ։ Խանդավառությամբ, որովհետև այդ տարածքների հանձնումը կներկայացվի որպես լավություն, որպես մարդասիրություն, այսինքն կասեն, որ եթե չտանք, եթե չտայինք, թշնամին ձեզ կսպաներ, Հայաստանը ամբողջությամբ կգրավեր։ Չէ, ինչ սպանել, ինչ Հայաստան, Հայաստանը հայի շատ պետքն է։ Այ ինչ կասեն։ Կասեն, որ եթե չտայինք, ձեզն ավելի կթանկանար, բենզինն ավելի կթանկանար, մակարոնը ավելի կթանկանար, միսը չէին ասի, որտեվ այդ ասողները լավ գինեմ, որ այդ լսողները միս չեն ուտում, իրենք մսի կարոտ են, իրենք մենակ ծանր ացխաջրել ու զզվելի ճարպեր են ուտում, որտեվ իրենք մարդ չեն, իրենք մսիս չեն, իրենք սպիտակուշ չեն, իրենք պրոտեին չեն, իրենք ացխաջուր են ու ճարպ, այս ազգի 88%-ը ացխաջուր է։ Դուք ասել եք, որ բոլոր ազգերի թշնամին դա ազգերի ներսում ապրող տականքն է։ Ցավն այն է, որ բոլոր ազգերն էլ ունեն տականքներ, բայց բոլոր ազգերում փոքրաթիվ տականքներն են ապրում ազգերի մեջ, իսկ Հայաստանում փոքրաթիվ ազգն է ապրում տականքների մեջ։ Ազգը դուրս է գալիս բողոքի իր հայրենիքի կորստյանը դիմագրավելու համար, իսկ տականքը դուրս է գալիս բողոքի երթուղայինի վարձի համար, լույսի վարձի համար, վարձի համար, վարձի։ Ազգը ուզում է ընտրել հայրենիքը փրկողին, պատերազմներում հաղթողին, հողը պահողին, իսկ տականքը ընտրում է
չասեմելի ցույց տամում, տականքը ընտրում է։ Ես գնում եմ, դրա համար ես քեզ կասեմ ամենահավորը, պատրաստվիր, որ լսես։ Ես պատրաստ եմ, ձեր այդ խոսքերի համար Վագներ միացնեմ, դուք կսիրեք Վագներ։ Չէ, սովորական Բեթհովեն միացրու, Վագներից հոգնել ենք։ Հիշում ես, մի երկու տարի առաջ լուրեր պատտվեցին, որ ասել էին, որ Արցախի համար զոհված զինվորները իզուր են զոհվել։ Հիմա բանից պարզվեց, որ հենց այդպես էլ որակվել է դա։ Այսինքն այդ մարդկանց զոհվելու իմաստը նրանց կյանքի առաքելությունը փոշիացավ։ Ահա որ բան է դա։ Հայաստանում կյանքի կոչեցին իզուր զոհվելու գաղափարը։ Դու երևի չես հասկանում, դու հասկանում ես, որ 1988 թվականից սկսած, այդ արցախյան առաջին ցույցերից սկսած, այդ մասնակիցները, զինվորները, կամավորները, հրամանատարները, գեներալները, պատերազմի մասնակիցները լրիվ իզուր են մասնակցել, իզուր են կռվել, իզուր են զոհվել։ Այդ ամեն ինչը իրենք իզուր են արել, սխալմամբ են արել, չեն գիտակցել։ Ես իմ դժվար ու ծանր կյանքն ապրեցի ու կարծում եմ, որ իզուր չեմ ապրել։ Ինչ որ հողակտոր կա, սյունիքը կա, կամ կար, բայց ես տղեկի մասին ինչ ասես, ինչը կա։ Ինչը կա, ինչը կա։ Նրանք ինքնական գնացին պատերազմ, զոհվեցին, հաշմվեցին, որ պաշտպանեն 3 միլիոն հայերի, որ 3 միլիոն հայերը ազատ ապրեն, ապահով ապրեն, բայց այդ 3 միլիոնից 2.5 միլիոնը ընտրեցին պարտվողին, ընտրեցին պարտությունը, 2.5 միլիոնը այդ տղեկին սպանեցին երկրորդ անգամ։ 2.5 միլիոնը ուղիղ տեքստով ասացին, դուք մեր կյանքի, մեր հողերի, մեր ազատության համար զոհված տղեկ, դուք իզուր եք զոհվել, իզուր։ Իսկ եթե ձեր կյանքի իմաստը պայքարելն էր, ուրեմն դուք իզուր եք ապրել, դուք իզուր եք ապրել հայրենիքին նվիրված զինվորներ, իզուր։ Ու նրանք ընտրեցին պարտվողին ու պարտությունը։ Նրանք ընտրեցին մեր հողերի հանձնումը, ընտրեցին մեր պետականության ջախջախումը, ընտրեցին նվաստացումը, ընտրեցին կործանումը, ընտրեցին մահը, իրենց մահը, իրենց մահը։